Սիրելի արցախցիներ, մենք բազմիցս էինք հայտարարել, որ արցախցիների մայր Հայաստանում մնալը մեզ համար առաջնահերթություն է, եւ այս հարցում կարեւորագույն տեղ է զբաղեցնում բնակարանային ծրագիրը, որը մենք մշակել ենք արցախցիների հետ բազմաթիվ հանդիպումների եւ անկեղծ զրույցների ընթացքում։ Եւ այն ծրագիրը, որը որ մենք առաջարկում ենք 20,000 մատչելի բնակարան, այստեղ արցախցիները ունենալու են առանձնահատուկ դեր եւ նրանց տրվելու է առանձնահատուկ արտոնություններ։ Սամվել Կարապետյանը, ինչպես միշտ, եղել է Արցախի ու արցախցիների կողքին, այսօր էլ այդպես է։ Հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանը մշակել է ծրագիր, որով որ մեր բնակվարձերը վերածվելու են մեր սեփական տան համար գումարի։ Եվ այս ամենը հնարավոր է Ուժեղ Հայաստան կուսակցության ուժեղ եւ նոր առաջնորդ Սամվել Կարապետյանի հետ։ Ուժեղ։